Ուրախ եմ ինքերոջս նախագահ Սարկոզի հրավերով, որի դերը հայ-ֆրանսիական հարաբերությունների ամրապնդման գործում բարձր եմ գնահատում, բարեկամ Ֆրանսիայում գտնվելու համար եւ շնորհակալ եմ Փարիզի քաղաքապետին ջերմ ընդունելության համար։ Հայաստանի անկախության 20-ամյակի տոնակատարություններն այս օրերին զուգակցվում են բարեկամ Ֆրանսիայի հետ բարձր մակարդակի ինտենսիվ շփումներով, ինչը կրկնակի հաճելի է մեզ համար։ Մեր ժողովրդների բարեկամությունը դարերի պատմություն ունի, սակայն Հայաստանի անկախացումից ի վեր այդ բարեկամությունը վերաձևակերպվեց որպես երկու պետությունների սերտ եւ վստահելի համագործակցություն։ Անցած երկու տասնամյակները նշանավորվել են հայ-ֆրանսիական կապերի վերընթաց զարգացմամբ բոլոր մակարդակներում եւ բոլոր ոլորտներում՝ քաղաքական, կանոնավոր երկխոսություն, միջխորհրդարանական կապեր, ապակենտրոնացված համագործակցություն, տնտեսական, մշակութային, կրթական եւ այլ բնագավառներ։ Մի քանի օրից սպասում ենք Ֆրանսիայի նախագահի Հայաստան կատարելիք պետական այցին, ինչը առանցքային իրադարձություն է հայ-ֆրանսիական հարաբերություններում։ Ոգևորված եմ նաեւ Ֆրանսիայի նախագահի հետ երեք կայացած մեր հանդիպումից, որտեղ մեկ անգամ եւս շնորհակալություն եմ հայտնել հայոց ցեղասպանության ճանաչման, Հայաստան-Թուրքիա հարաբերությունների, Թուրքիայի Եվրամիության անդամակցության, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ կարգավորման հարցերում հստակ դիրքորոշման եւ կեցվածքի համար։ Մեր բազմաբնույթ համագործակցության օրակարգում իր առանձնահատուկ տեղն ունի Հայաստանի եւ Ֆրանսիայի տեղական ինքնակառավարման մարմինների միջև հաստատված ակտիվ գործակցությունը։ Ներկայումս Հայաստանի եւ Ֆրանսիայի քույր քաղաքների, դեպարտամենտների եւ շրջանների ցանցը ընդգրկում է շուրջ 30 գործընկերային կապեր, որոնց շրջանակներում տարբեր բնակավարներում ամեն տարի իրականացվում են մի քանի տասնյակ համատեղ ծրագրեր։ Մենք հատկապես կարևորում ենք մեր մայրաքաղաքների Երևանի եւ Փարիզի միջև ընթացող համագործակցությունը եւ այդ շրջանակում քաղաքապետ պարոն Դելանոյի գործնեությունը, ում օրոք Երևանի եւ Փարիզի միջև համագործակցությունը նոր բավոնդակություն ստացավ, ներառելով նորանոր բնակավարներ ու ծրագրեր։ Փարիզի կենտրոնական հատվածներից մեկում Կոմիտաս վարթապետի արձանի տեղադրումը եւ Երևանի ուրակի հիմնումը իսկապես մեծ հպարտություն էր բոլոր հայերի համար, որտեղ էլ նրանք բնակվեն։ Իհարկե տեղյակենք նաեւ, որ այս տարի Փարիզի քաղաքապետարանն իր հյուրընկալ դռներն էր բացել հայության եւ Ֆրանսիայի հասարակական շրջանակների առջև Ֆրանսիայում Հայաստանի դեսպանության հետ համատեղ տոնելու Հայաստանի անկախության 20-ամյա հոբելյանը, ինչի համար հայտնում ենք մեր խորին երախտագիտությունը։ Շնորհակալ եմ, պարոն քաղաքապետ։ Ողջունի խոսքս եմ ուզում հղել նաև այստեղ ներկա մեր հայրենակիցներին։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, մենք շատ լավ հասկանում ենք, որ այսօր գոյություն ունեցող հայ-ֆրանսիական բարձր մակարդակի հարաբերություններում մեծ է նաև ձեր ավանդը։ Առաջին հերթին ձեր շնորհիվ է, որ ֆրանսիացու համար օտար չեն հայ եւ Հայաստան բարերը։ Ձեր Ֆրանսիայի օրինակելի քաղաքացու համբավի շնորհիվ է, որ շատ ու շատ ֆրանսիացիներ հայերի հանդեպ հարգանք ու վստահություն են տածում ու Հայաստանը համարում բարեկամ երկիր։ Դուք յուրօրինակ կամուրջ եք երկու ժողովուրդների
եւ երկրների միջև եւ ես կցանկանայի որ այդ կամուրջը միշտ ամուր եւ անսասան լիներ իմ անկեղծ ցանկությունն է նաեւ որ ձեր զավակներն ու նրանց սերունդները հետևեն ձեր օրինակին լինելով Ֆրանսիայի արժանի քաղաքացի եւ վարպահելով հայկական ինքնությունը իրենց նպաստը բերեն հայ-ֆրանսիական բարեկամությանն ու համագործակցությանը։ Սիրելի այնակիցներ, մենք շատ հաճախ կյանքում ինքներս էլ չենք գիտակցում, թե ինչ նշանակություն ունենք մեր հարազատների, մեր զավակների կամ մեր բարեկամների համար։ Եվ դա բնական է։ Բնական է, քանի որ երբ դու ապրում ու արարում ես, երբ քո լինելով ու քո գործով դառնում ես անփոխարինելի մեկը ընտանիքիդ ու շրջապատիդ համար, դու իրականում չես էլ մտածում դրա մասին ու այդ նպատակը չես էլ հետապնդում։ Այդ ճիշտ այդպես էլ հայրենիքի համար դուք եք, սիրելի քույրերի եւ եղբայրների։ Եվ ամենևին էլ կարևոր չէ, դուք նպատակ ունեցել եք ձեր գործերով ու քայլերով անփոխարինելի մեկը լինել հայրենիքի համար, թե պարզապես արել ու անում եք այն, ինչին հավատացել եք կամ ձեր պարտքն եք համարել։ Փաստն այն է, որ ձեր գործերով կամ պարզապես ձեր գոյությամբ դուք Հայաստանի համար, մեզ բոլորիս համար անփոխարինելի մարդիկ եք, անկախ այն բանից մեր տեսակետները մշտապես համընկնում են, թե ոչ։ Եվ այդ ամենի համար ես ձեզ իհարկե հայտնում եմ իմ խորին շնորհակալությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, որ դուք կաք։ Շնորհակալություն, որ ձեր զավակները իրենց հայ են ասում։ Որ այդքան մեծ նշանակություն ունեք մեր ժողովրդի դարերի երազանքի իրականացումը մարմնավորող անկախ հայրենիքի համար, Աստված ձեզ պահապան։